Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի այս տարվա առաջին նիստում քննարկվել են Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում շրջանառության մեջ դրված հակահայկական զեկուցագիրը։ Գործադիր մարմնի անդամ Հերմինե Նախդալյանի խոսքով ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակությունը բացատրական աշխատանքներ է տանում։ Մինչ օրս հայկական պատվիրակությունը նույն ինտենսիվությամբ զբաղվել է այդ զեկույցների հետ կապված բացատրական աշխատանքով, մեր կոլեգաների հետ աշխատանքներով և ուրեմն փորձել է հնարավորինս ներկայացնել այն պատճառները, որոնց հետ կապված մենք անհամաձայն ենք։ Հերմինե Նախդալյանը տեղեկացրեց, որ իրենք նույն կերպն շարունակում աշխատել զեկույցների շուրջ, ինչպես 2014 թվականին, երբ դրանք նոր ընդգրկվեցին ԵԽԽՎ հանձնաժողովներում։ Նա շեշտեց, որ հայկական կողմը լուրջ ձախողումներ ԵԽԽՎ-ում չի ունեցել։ ԵԽԽՎ պատվիրակությունը ձեր պատկերացրած կամ ինչպես ակնարկում եք, որևէ լուրջ ձախողումներ չի ունեցել։ Ես կարծում եմ հենց այն, որ հունիսյան նստաշրջանում մենք կարողացանք մեր ուժերը լարելով բավականին ծանր, դժվար մի խնդիր կատարել և թույլ չտալ ադրբեջանցիներին և իրենց լոբիստներին, որ իրենք ներմուծեն իրենց զեկույցի, համապատասխան զեկույցի մեջ օկուպացիայի մասին դրույթը, դա խոսում է ոչ թե ձախողման մասին, այլ դա խոսում է նրա մասին, որ պատվիրակությունը այնուամենայնիվ բավականին արդյունավետ աշխատել է։ Տիկին Նախդալյանը տեղեկացրեց, որ մարդու իրավունքների պաշտոնի հրաժարականը չի քննարկվել և այդ պաշտոնում նոր թեկնածուի անուն չի շոշափվել։ Գրիգոր Գևորգյան, Գարդիկ Մելքոնյան, ժամը լրատվական։